հանրային հեռուստաընկերության եթերում գտնված երազն է։ Այսօր ձեզ ենք ներկայացնելու մի մարդու, ում կենսագրության մեջ առաջնային դեր են խաղացել ֆուտբոլն ու հեռուստատեսությունը։ 70-ականներին նա Թբիլիսիից եկավ Երևան ընդհանրապես ֆուտբոլային խաղ դիտելու, սակայն տուն վերադարձավ արդեն հեռուստամեկնաբանի հեռանկարով։ Դիմավորեք իմ այսօրվա հյուրն է սպորտային մեկնաբան Սլավա Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Համեց եք։ Միշտ հանդիպում ենք միջանցքներում, շփվում տարբեր թեմաներից, սակայն այսօր բացառապես խոսելու ենք ձեզանից։ Շնորհակալ եմ հրավերի համար, ինչ ասեմ։ Քչերը գիտեն, որ միջև հեռուստատեսությունը դուք զբաղվել եք ֆուտբոլով։ Կարծում ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք այս ճակերտները մի քիչ ավելի լայն բացենք։ Այո, ինչպես բոլոր մանուկները, պատանիները ֆուտբոլը սիրում են, որովհետև ֆուտբոլը, այսպես ասեմ, համաժողովրդական մարզաձև է, եւ թե խորհրդային ժամանակներում, թե հիմա մնորից մնում է համառաջին մարզաձև, առաջին հերթին մեզ համար, մեր հայրիս համար։ Ես այդ տարիներին ունակվում էի Թբիլիսիում եւ ուղղակի, ինչպես մյուս պատանիները, սիրահարված էի ֆուտբոլով, հաճախում էի ֆուտբոլի սեկցիաներ եւ մինչեւ դպրոցը ավարտելը ես անհամբեր սպասում եմ, երբ պետք է դասերը վերջանան, որ սկսվի ֆուտբոլի պարապմունքները։ Հետո կյանքը այնպես դասավորվեց, որ ես հետագայում էլ ամբողջ կյանքում մնացի ֆուտբոլի, սպորտի հետ եւ մասնավորապես ֆուտբոլի։ Այսինքն այնքան լուրջ էր այդ ամենը արմատացել ձեր մեջ, որ պարզապես հեռանալը, կտրուկ հեռանալը դրանից հնարավոր չէր, մի փոքր։ Գիտեք, այնպեսի այնպես էր ստացվել, որ թվում էր, թե ես որևէ ուրիշ մասնագիտությամբ չեմ զբաղվելու, անչափ այդ սիրում էի այդ մարզաձևը եւ ամեն ինչ անում էի, որպեսզի մնամ այդ մարզաձևի մեջ։ Զոհաբերությունների էի գնում, ամեն ինչի գնում էի եւ ֆուտբոլ խաղալուց հետո էլ, երբ մենք պատահաբար եկել էինք Երևան ֆուտբոլ նայելու, Արարատի խաղը նայելու, գիտեք, Վրաստանում ապրող, ընդհանրապես Հայաստանից դուրս ապրող ցանկացած հայ հպարտություն էր զգում Արարատի ելույթներով եւ ընդհանրապես ազգասիրությունը, այսպես ասեմ, ազգի նկատմամբ սերը, հարգանքը ավելի մեծ է, որովհետեւ դրսում մի քիչ ավելի դժվար է այդ ամեն ինչը։ Եվ եկել ենք պատահաբար ուղակի ֆուտբոլ նայելու հանրապետական ստադիոնում փոխարինողների հանդիպման ժամանակ էր եւ իմ ընկերներից մեկը, որ ինձ լավ ճանաչում էր, իմ դպրոցական ընկերն էր, գիտեր, թե մենք դպրոցում հանդեսների ժամանակ ինչպես էինք վարվում, ինչով էինք զբաղվում, միանգամից ինձ կանչեց վերև, ասաց, «Ներ մեկնաբան են ստուգում»։ Ես մի քիչ լսեցի, բայց ես համոզված եմ, որ դու անցնես, եթե հանկարծ։ Ասի, «Այդ մարդ գործ չունեք, թողեք հանգիստ եկել ենք ֆուտբոլ նայելու»։ Չէ, ինձ իմ ընկերները ստիպեցին, մոտեցան Արամայիս Ղարիբյանն էր անցկացնում եւ Դերենիկ Գևորքյանը։ Այն ժամանակ Հայաստանի հեռուստատեսության եւ ռադիոյի գծով եւ հեռուստատեսության գծով աշխատողներն էին եւ նրանք էին կազմակերպել այդ ամենը ու ստուգում էին մեկնաբաններին։ Իմ ընկերները մոտեցան իրենց եւ խնդրեցին, որ մենք հեռվից ենք եկել, եթե հնարավոր է, մենք մեր ընկերոջը փորձեք, որպեսզի մենք հաջորդ անգամ չգանք։ Մենք ուղղակի բախտ ենք վիճակվել, եկել ենք հիմա նորից։ Բայց դուք էլ պատրաստված չէ։ Ես բոլորովին պատրաստված չէ եւ երբ ինձ ներս կանչեցին, ես չգիտեմ ինչի, ինձ թվաց, թե իմ կյանքի ամենա դժվար պահն է, քննություն է, քննություն է, բայց հետո տեսա, որ ես կարող եմ ինձ կորցնել, մի հատ խաչակ ընկվեցի ու ասեցի, միկրոֆոնը միացրեք։ Ստուգում էին յուրաքանչյուրին 5 րոպե, երկրորդ խաղակեսը սկսվեց եւ ամբողջ երկրորդ խաղակեսը ես աշխատեցի, ես ինձ թվում էր հիմա կասեն կանգ առ, բայց ամբողջ խաղակեսը վերջացրեցի, երկրորդ խաղակեսը, բայց դա փորձ էր, այսինքն եթե փորձ էր, ուղղակի ինձ ստուգում էին, բայց այդ հենց որ վերջացավ խաղը, ես էլ փակեցի այդ հաղորդումը։ Արամայիս Ղարիբյանը խցիկի դուրը բացեց, մեկնաբանական ասեց, «Մենք մեր մեկնաբանին գտել ենք, կոնկուրսն ավարտված է»։ Ես իմի զարմացած ասի, «Էս ինչ շրջադարձ է»։ Ճակատագիր։ Իմ կյանքում, այո, այդպես սկսվեց։ Դուք ծնվել եք Թբիլիսիում։ Այո։ Իսկ ծնողները արմատներով հենց Էլի Վրաստանից են, այո, Վրաստանից։ Ինչ ընտանիքում եք մեծացել, ինչպիսի մասնագիտություններ են։ Հասարակ մարդկանց ընտանիքում, այնպես բարձրագույն կրթություն չունեին, ոչ մայրս, ոչ հայրս, բայց շատ համեստ մարդիկ էին, աշխատասեր մարդիկ էին, սիրում էին իրենց ընտանիքը, իրենց երեխաներին, զբաղված էին իրենց երեխաների դաստիարակությամբ, այդքան բան։ Իսկ սպորտի հանդեպ այս սերը։ Սպորտի հանդեպ սերը, իմ ծնողները, ես բավականին տարիներ ֆուտբոլով էի զբաղվում, իմ ծնողները չէին էլ իմանում։
Ինչպես այդ տարիները։ Մենաշնորը ձերն էր ընտանիքում։ Մենաշնորը իմն էր եւ իմ ծնողները, ես հիշում եմ հայրս մի քանի անգամ եկել է մեր խաղը դիտելու ուղղակի։ Ինքը ընդհանրապես ոչ մի հարցով չի զբաղվել եւ դա կարծում եմ շատ ավելի լավ է ստացվել, որ այդպես է եղել, որովհետեւ շատ դեպքերում ծնողները խանգարում են երեխաներին մեծ սպորտսմեն դառնալու համար, որովհետեւ մարզիչները մի բան են ասում, ծնողները մի ուրիշ բան են ասում եւ երեխան մնում է երկու ջերի արանքում։ Լավ, տղային ուղարկել էին ֆուտբոլ դիտելու։ Եկավ տուն, պարզվեց, որ արդեն մասնագիտություն է։ Ուղղակի հայրս իմացել էր, որ մենք այդ օրը խաղ ունենք եւ ինքն էլ ազատ է, աշխատանքի չի, ու եկել էին իր ընկերներով, եկել էին նայելու։ Այդքան բան։ Բայց հիացած էր խաղից հետո, առաջին անգամ երեկոյան, երբ տուն եկավ, իմ հետ սկսեց այդ ֆուտբոլային թեմաներով խոսել։ Ինքն էլ մեծ ֆուտբոլասեր էր իմիջայլուց, ասեմ Արարատի ջերմ երկրպագուներից էր։ Լավ, այ լեզվական խնդիրներ չեք ունեցել, քանի որ Թբիլիսիում եք ծնվել, այնտեղ մեծացել, թեև հայկական դպրոց եք հաճախել, բայց այնուամենայնիվ շեշտադրումների հետ կապված։ Եղել են այդպիսի բարդություններ, դժվարություններ եղել են։ Այո, դուք ճիշտ եք նկատում, ես հայկական դպրոց եմ գնացել Թբիլիսում, դա 79-րդ հայկական միջնակարգ դպրոցն էր, Թբիլիսիում շատ ճանաչված դպրոց, դիրեկտորի ազգանունը Մադոյան էր եւ բոլորը ասում էին Մադոյանի դպրոց։ Այնտեղ շատ հաճախակի դիրեկտորի անունով էին կոչում դպրոց, ասում էին այդպես, բայց իրականում այլ էր։ Ինչքան էլ որ մենք սովորում էինք, ինչքան էլ լավ էինք սովորում, միևնույն է, այնտեղ ակցենտի խնդիր կար, ձեր ասած շեշտադրումների խնդիր կար, վերջովերջով Թբիլիսի հայերը մի քիչ ուրիշ ձևի են խոսում, Հայաստանի հայերը մի քիչ ուրիշ ձևի։ Ես որ առաջին անգամ այդ չարաբաստի կողջակետների մեջ որին ձայնագրեցին, հաջորդ օրը ինձ կանչեցին ռադիոկոմիտե, այնտեղ ժյուրի էր հավաքված եւ քննարկում էին, լսում էին, դրեցին, հենց որ ես լսեցի, ինձ թվաց ես չեմ խոսում, այդպիսի շատ ակցենտ կար, վրացական ակցենտ, Թիֆլիսի ակցենտը մեջն էր, ու շատերը մտավախություն ունեին, որ ես կարող եմ եւ չկարողանամ այդ ակցենտը մաքրեմ, բայց այնտեղ մի կին կար Տիտանյան ազգանունով, հեղուշ էր կարծեմ Տիտանյան, ինքը պնդեց, որ Թիֆլիսի հայերը շատ արագ են մշակում այդ ամենը, եւ ինքը հանձնաժողովի նախագահ էր եւ խորհուրդ տվեց բոլորին, որ մի անգամ էլ հերոստատեսության համար ձայնագրել ու կարելի է իրեն միանգամից թողնել եթեր։ Այնպես որ, բայց շատ կարճ ժամանակում իրականում այդպես էլ եղավ։ Ընդամենը մի քանի ամսվա ընթացքում մարդիկ, ովքեր ինձ առաջին անգամ էին լսել, հետո լսում էին, իրենց մոտ արդեն զգացվում էր, որ այդ ակցենտը ամբողջովին մաքրվել է։ Ահա։ Իսկ հիշում եք, երբ առաջին անգամ ոտք դրեցիք հերոստատեսություն եւ արդեն որպես հերոստամեկնաբան։ Հերոստատեսություն առաջին անգամ, մենք այն ժամանակ արտահաստիկային էինք։ Մենք այն ժամանակ հաստիկային աշխատողներ չէինք, ուղղակի մեզ հրավիրում էին, մենք մեկնաբանում էինք եւ ուրիշ ոչինչ։ Ես այդ ժամանակ, երբ որ 72 թվականին եմ առաջին ռեպորտաժը վարել, բայց 75 թվականից ես արդեն գրանցվեցի Երևանում եւ սկսեցի աշխատանքի անցնել ֆուտբոլի հանրապետական դպրոցում։ Դա էլ ինձ առաջարկեց ֆուտբոլի հանրապետական դպրոցի տնորենը, որը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամ էր, կարծեմ նախագահի տեղակալն էր նաեւ, Էդուարդ Գրիգորյանը, Մալացիայի այդ հանրապետական ֆուտբոլի դպրոցի տնորենն էր, մի 2-3 ռեպորտաժից հետո ինձ հրավիրեցին ֆեդերացիայի նիստի եւ Էդուարդ Գրիգորյանը ինձ հրավիրեց աշխատանքի անցնել մասնագիտացված դպրոցում, եւ հենց մարզիչ արդեն, որպես մարզիչ մեթոդիստ, եւ այնտեղ էլ նշվեց, որ ինքը ինձ կանչեց առանցին խոսեց, ասեց, որ ֆուտբոլային գիտելիքները շատ կարեւոր են մեկնաբանի համար, եւ ես առաջարկում եմ, որ դու աշխատանքի անցնես ֆուտբոլի հանրապետական դպրոցում, եւ պես էլ եղավ, եւ իրականում ինձ շատ օգնեց այդ աշխատանքը։ Շատ լավ, այս ամենի հետ մեկտեղ նաեւ ձեր կյանքում հայտնվեց մի կին, որը իհարկե այս պահին արդեն անվաժան է ձեզանից, որովհետև նախ ձեր երեխաների մայրն է եւ իհարկե կարծում նախ առաջին քննադատը կլինի, կամ գուցե այդ ամենից թվում է կարելի պարզել։ Ամենաուժեղ քննադատը։ Ես պատկերացնում, բայց առաջարկում նրան էլ այստեղ հրավիրենք եւ պարզենք հենց նրանից։ Խնդրեմ։ Դիմավորենք Անահիտ Ավաքյանին, պարոն Սլավա Սարգսյանի տիկնոջը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Առաջին անգամ ենք թեև հանդիպում։
Բայց շատ լսել ենք ձեր մասին, բայց հիմա ուզում ենք ձեր լսել ձեր շուրթերից, թե ինչպես է առհասարակ պարոն Սարգսյանը եթերից հետո ինչ տրամադրությամբ է նա լինում եւ արդյոք դուք քննադատումներ անում եք նրա հաղորդումներից հետո։ Քննադատությունները անպայման իրեն բոլոր հաղորդումները ես դիտում եմ, դեռ շատ վաղուց որ նոր էինք ամուսնացել, գրառումներ էի կատարում, փնտրում էի միշտ սխալներ, ինքը ճիշտ է, դրա տարբերակը գտնում էր, բայց եթե այնպես ձայնագրում էի, եթե չէի գրում, ուրեմն ձայնագրում էի, դա շատ վաղուց էր կատարվում, հետո արդեն ինչպես ասում են, որ արդեն տանեկան պատմությունը ընդարձակվում է, արդեն իրեն բաց էի թողել, այդ հաղորդումները չէին նայում, բաց էի թողել իրեն հաղորդումները, ամբողջ նվիրումս տղաս էր, իրեն դասիրակությամբ էի զբաղվում, բայց հիմա արդեն, որ ազատ ժամանակ կա, նորից դիտում եմ, հետաքրքիր է լսել. Երևանում եք հանդիպել? Այո. Ինչու՞ եք կոնկրետ որ այդ կարող էլի ֆուտբոլային խաղի ժամանակ, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Ֆուտբոլի հետ ոչ մի կապ չուներ։ Իսկ հերոստատեսության։ Ոչ էլ հերոստատեսության։ Ուրեմն կամի գախնիկ, ո՞րն էր այդ երրորդ։ Պատահական ես իմ իրենց հարևանը իմ բարեկամներից էր, ես շատ հաճախակի էի լինում իրենց տունը, այն ժամանակ ես նոր էի տեղափոխվել Երևան, միայնակ էի մնում, բայց հաճախակի բարեկամներին էի այցելում։ Այդպես իրենք իրենց հարևանն էր, իր բախտը բերեց, որ ես ընդեղ նկատեցի իրեն։ Հիմա ու բախտն է բերել։ Երկուսից։ Լավ, կարծում եմ նաև հետաքրքիր կարծիքներ մենք կլսենք տեսանյութում, որ այս պահին առաջարկում եմ դիտել, հենց ձեր վերաբերյալ։ Սկզբում ֆուտբոլ էր խաղում, հետո մարզում ֆուտբոլիստներին։ Իսկ ֆուտբոլ սկսեց մեկնաբանել ավելի ուշ, բայց համատեղելով հեռուստատեսության աշխատանքի հետ։ Մասնագիտությունը դաշտում երկրորդ անուն էր դարձել։ Վիճաբանեցի Սլավայի հետ, հիմա չեմ հիշում ինչի արդիվ, բայց Սլավիկը վիճեց ու թուզում էր գնալ, իսկ Թեկնեջյանը մոռացել էր Սլավայի ազգանունը, անունը, գուրաց այդ տղա եւ ուրիշ բան չգտավ, ասեց այդ տղա լրաբեր վերադարձիր։ Ես մի անգամ իրան ասեցի, Սլավիկ ասեցի, քո հաղորդավարության մեջ կամ մի ֆուտբոլի մասին հաղորդել եմ ռեպորտաժի ժամանակ, որ դու ասի մարզիչ ես աշխատել ֆուտբոլի, ուրեմն դու այդ գաղտնիկները հաղորդության ժամանակ գիտես, ով ոնց ընկա, ով պատկատարես, եւ այլն։ Այն ժամանակվա 70-ականների ամենալավ հաղորդավարն էր եւ մինչեւ օրս չի կորցրել իր մեկնաբանությունը եւ իր մարդկային որևէ հատկությունը։ Նրան ես սիրել եմ որպես երևանցի, որպես լավ քաղաքացի, որպես լավ մեկնաբան, հերոստա մեկնաբան։ Նրա բոլոր այդ մեկնաբանությունները ինձ համար միշտ հաճելի է։ Նա ձայնը լսելիս մի տեսակ նմանացնում եմ Երևանն է խոսում, Երևանն է խոսում, նման մի բան է սպորտային հաղորդումների ժամանակ։ Հետո երբ թողեց մարզչի աշխատանքը, արդեն մեկնաբանում էր նրանց խաղը, ում ժամանակին ինքն էր խաղալ սովորեցրել։ Մեկնաբանելուց ինքը միշտ չի շեշտել, որ ես իր սանն եմ եղել, բայց ավելի լավ բառեր էր ասում իմ հասցեին։ Նման բացառություններ հազվադեպ են լինում։ Էմոցիաները Սլավա Սարգսյանի մեկնաբանություններում շատ քիչ տեղ ունեն։ Եթե մարդ չի բարկանում, գլխի սպիտակ մազ երբեք չի ունենում, ապա ցույցը Սլավա Սարգսյանա։ Ես ինչ գիտեմ, ինքը նույն իր մազերի գույնի հետ գույնի է, չի ներկում հաստատ իր մազերը։ Հանրային հեռուստաընկերության մարզական ծրագրերի գլխավոր խմբագիրը նույնչափ հավասարակշռված է նաև կյանքում։ Եթե Սլավա Սարգսյանը որևէ խնջույքից հետո երկրորդ օրը պատմում է, որ շատ էի խմել, ես իրեն հարց եմ տալիս, էլ 2.5 բաժակի մասին է խոսքը, թե այս անգամ 3 բաժակի է հասել։ Ամեն ինչ չափի մեջ ու ամեն ինչ ժամանակի, եւ այդպես արդեն մոտ 4 տասնամյա։ Հաշկանով ավարտում ենք մեր հաղորդումը, այն կազմակերպել էր Հայաստանի հանրային հեռուստատեսության սպորտ ստուդիան։ Հաղորդումը վարեց Սլավա Սարգսյան, շնորհակալ եմ։ Ահա, տեսնում եք, նաև ոչ միայն ձեր գործընկերներն էին, այլ նաև աշակերտները։ Այո, գոհար, ինձ մոտ շատ հետաքրքիր հուշեր արթնացան։ Այն աշխատանքային գործունեության սկզբից մինչև հիմա։ Ես այնտեղ տեսա իմ աշակերտներից մեկին, հազիվ ճանաչեցի, Կարեն Միքայելյանն էր։ Ես իմ մարզչական աշխատանքը սկսել եմ այն ժամանակ, երբ որ իմ առաջին սաները իրենք էին։ Առաջին խումբն էր եւ Կարեն Միքայելյանին տեսնելով ես հիշեցի նրա հրաշալի որակները ֆուտբոլում, պատանեկության տարիներին։
Հիշեցի իմ հետ աշխատած մարշչին Վաղինակ Ասլանյանին, որ միասին ենք սկսել մարշչական գործունեությունը ֆուտբոլի հանրապետական դպրոցում, իհարկե Հարություն Քեհեյանին, հայկական ֆուտբոլի ամենավառ անհատականություններից մեկին, երբ որ ես երիտասարդ տարիքում սկսեցի աշխատել, ինքն էլ այդ ֆուտբոլի դպրոցում ինքը հավաքականն էր մարզում, եւ այդ դպրոցը ինձ համար շատ լուրջ դպրոց էր հետագայի համար, բոլորից այդ տաղանդավոր մասնագետներից շատ բան եմ սովորել հետագայում եւ կիրառել եմ իմ աշխատանքի մեջ։ Եվ հետո լսեցի իմ գործընկերների կարծիքը իմ մասին։ Կես կատակ, կես լուրջ։ Եվ նրանք էին լավ աշխատել, եւ ձեր ստեղծագործական խումբն էր լավ աշխատել։ Շնորհակալություն։ Իսկ կարելի ասել, որ դուք ամենամեծ սերը մեկնաբանելիս դնում եք հատկապես ֆուտբոլային խաղերը մեկնաբանելիս։ Ես ձեզ ասեմ, ես բավականին շատ մարզաձևեր եմ մեկնաբանել։ Բռնցքամարտ, շամարտ, բասկետբոլ, ժամանակակից հնգամարտ, լող, հեծանիվ, շատ մարզաձևեր եմ մեկնաբանել, բայց իհարկե այդ դրանց շարքում առաջինը եղել է ֆուտբոլը, ես ֆուտբոլով եմ սկսել, քանի որ ինքս էլ զբաղվել եմ ֆուտբոլով, ինձ համար շատ հոգեհարազատ է եղել այդ մարզաձևը, ոչ միայն հոգեհարազատ, այդ մարզաձևում մարզաձևի գաղտնիքները շատ շուտ եմ տիրապետել, իսկ մյուս մարզաձևերը մեկնաբանելու համար ինձ համար ժամանակ է, պետք որպեսզի ես կարողանամ ամբողջովին ուսումնասիրել, որպեսզի կարողանամ ճիշտ ներկայացնել հերոստատիտողին այդ ամենը։ Միևնույն է, սրտացավությունը ավելի ֆուտբոլի կողմն է, չէ՞։ Տիկին Անհայտ, պարոն Սարգսյանը միշտ է այսպես հավասարակշռված եւ իդեալական, թե այնուամենայնիվ կան թուլություններ բնավորության մեջ, որոնք մեզ հայտնի չեն։ Միշտ չափի մեջ է։ Համաստեղությամբ կարող եք կշերքեք։ Այո, այդպես։ Իսկապես։ Պաստորեն համընկավ։ Համընկավ, այո, իրոք այդպես է։ Եվ պետք է, ինձ թվում է, որ մարդը պետք է այդպեսին լինի, որովհետև մարդը պետք է, տղամարդը հատկապես պետք է լինի հավասարակշռված։ Եվ ես երևի չգիտեմ, էությամբ եմ այդպեսին եղել, թե ինձ նաև իմ մասնագիտությունն է այդպես ուղղություն տվել, որովհետև մեզ եթեր դուրս եկող մարդկանց բոլորը շատ լավ ճանաչում են, ամենուր փողոցում կլինի, որևէ հիմնարկում կլինի, չգիտեմ որտեղ կլինի, մենք աշխատում ենք մեզ միշտ զուսպ պահելու հավասարակշռված։ Երևի դա այդ բնավորությունն էլ կերտել է նաև մեր գործունեությունը աշխատանքային, այդպես ասած։ Բայց կա մի երևույթ, որը այնուամենայնիվ կարող է ձեզ հունից հանել։ Ինձ օրինակ կարող է հունից հանել անազնվությունը, մի որևէ վատ բան լինի, դա իմ համար նշանակություն չունի, լինի աշխատանքի վայրում թե ընտանիքում, ես այդպիսի բաներ չեմ տանում։ Ես սիրում եմ, որ բոլորը իմ նման լինել, ես չգիտեմ։ Իսկ ավելի թեթև երևույթներ, որոնցից կարող եք նյարդայնանալ։ Լինում են պահեր, բայց շատ հազվադեպ։ Տիկին Անահիտ, դե ասեք լավ։ Ասա մի ամանչ։ Եթե ասենք զայրացած է լինում աշխատանքի վայրում, անարդար ինչ-որ մտնելորդ է տեսնում, ինքը շատ զայրացած, նույն ապրումները փոխանցվում է տանը։ Միշտ ասում եմ, ուրեմն մի բան պատահել է, ինքը կիսվել չի սիրում, այդպես ասենք, լրիվ ձևով, բայց իրեն տրամադրությունից զգում ես, որ ինչ-որ մի բան պատահել է, եւ անհնարին է, որ իր տրամադրությունը տանը, անդորը ինչ-որ մի քիչ տարբերություն չլինի։ Տարիներ առաջ, երբ դեռ բջային հեռախոսները չկային, բնականաբար մարդիկ իրար հետ կապվում էին նաև իհարկե բնակարանների, նաև փողոցներում տեղակայված հեռախոսային կրպակների միջոցով։ Ձեր սիրային պատմության մեջ կա մի դեպք, որը հենց կապվում է այդ կրպակի հետ, կպատմեք մեզ։ Այո, մենք միասնուք ծանոթացել ենք այդ հեռախոսա, ոնց ինչպես ասեցի, կրպակի մեջ։ Առաջին անգամ, այո, մենք այնտեղ ենք ծանոթացել, որ լրիվ պատահական նախաձեռնողը ես եմ եղել, ես իրեն տեսա, որ ինքը ինստիտուտից դուրս եկավ, մտավ հեռախոսով զանգելու, ես էլ իրանից հետո մտա հեռախոսի այդ խցիկը, այսպես ասեմ, եւ բարևեցինք, ու տեղից սկսվեց մեր ծանոթությունը։ Դե քանի որ հեռախոսա խցիկում ենք, ձեր հեռախոսի համարը կարող եմ խնդրել, այդպես թե։ Չեմ հիշում ճիշտ նա ինչպես, ինքը կարող է հիշել, ես չեմ հիշում։ Կանայք նման ռոմանտիկ բաները հիշում են։ Ճիշտն ասած, մենք արդեն իրար ճանաչում էինք դեմքով, այդպես խոսացած չէինք խոսել իրար հետ, իրենց
pare că am uhin instalat vor putea încă ga institut, ar trebui să gitei. E cei care au dar sunt spus el, anhal mare izgum, mă tateți mutnem, e zangare, mă încheruz. Dar dar ți-a vară tire în motețman. Dar te legi. Lă, părăm să arcsan, isc romantismă de hara beruțunerii meci, vor ca nu ve, te gravel, e arțiuc, dimele cam arțac romantic caileri, vor fi apăți să exersere. Ce cartăm et pisi ban ci el, va ki menk iar hascațel enk, ens hayasknerov el hascațel enk. Ev inchpes shat hayer, երբ որ ժամանակը գալիս է ամուսնանալու, երևի թե մեր են տարիքներ, որ միանգամից պետք է այդ մոտեցման դեպքում հասկանայինք իրար, ինձ թվում է ինքն էլ նույն կարծիքին։ Խենթ հարարքներ չեն եղել։ Ոչ։ Լուրջ ձևով։ Հայկական, ավանդական, առանց խենթությունների։ Խենթությունների տարիքում չէր ինքը գտնվում։ Իսկ խանդը որքանով է առկա ձեր հարաբերությունների մեջ։ Ce vor հերոստատեսությունում եմ աշխատում ամեն դեպքում, պարոն Սարգսյանը? Չէ, չեմ խոնդել։ Չէ։ Փաստորեն չէ։ Զարմացակ։ Չէ, ոչ թե չի խոնդել, բայց մեկ-մեկ հասկացնել է տվել, որ էսով էր, նա ով էր, ով էր զանգել, ինչ էր զանգել, ուր էր զանգում, այդպիսի բաներ եղել են։ Իսկ պահեր չեն եղել։ Իսկ Տիկին Անահիտի ընտանիքում ինչպես ընդունեցին հերոստատեսին արդեն, հա՞։ Ինչ տվում է շատ լավ։ Իրա հայրիկը շատ լավ անձնավորություն էր և ինքն էլ ֆուտբոլասեր էր, ջերմ երկրպագու էր Արարատի։ Հետո աստիճանաբար, գիտեք, փորձառու մարդ էր, արդեն մի քանի շփումից հետո տեսել էր, կարող էր մարդուն ճանաչել, և հետո այնպես եղավ, որ մենք հետագայում նույնիսկ ընկերություն էինք անում։ Ընկերություն էինք անում ու իրար լավ ճիշտ էինք հասկանում։ Գուցե ֆուտբոլն էր ձեր ընդհանուր թեման։ Մի գուցե նաև ֆուտբոլը, բայց ոչ միայն ֆուտբոլը։ Դա զուտ մարդկային հատկանիշներն էր, որ մենք երևի թե ասեմ, որ մեր բնավորության գծերի մեջ ընդհանուր ինչ-որ բաներ կար։ Դուք ունեք երեխաներ, որոնցից մեկն արդեն զբաղվում է ձեր իսկ աշխատանքով, և դուք միասին աշխատում եք հանրային հեռուստաընկերությունում։ Դուք եք ուղղորդել նրան, թե նա հենց այդպես էլ ցանկանում էր։ Չէ, գիտեք ոնց, ես իրեն տանը փորձում էի, տեսնեմ կարող է ստացվել, որ ինքն էլ դառնա մեկնաբան, բայց հետո մի քանի փորձից հետո ես զգացի, որ ինքը այդ բնագը, այդ աշխատանքը իրեն սրտով չի և ինքը չի կարող այդ աշխատանքը տանել։ Գիտեք ինչ, տունը նստած, երբ որ խնջույքներ էր լինում, ինքը չէր սիրում նույնիսկ նկարվել, ինքը ֆոտոապարատը վերցնում էր և բոլորին նկարում էր, բայց ինքը ոչ մի դեպքում չէր ուզում, որ իրեն նկարեն։ Հետո մի օր տուն այսպեսի խոսակցություն եղավ, հետո որ հերթական ռեպորտաժը լսելուց հետո, երբ որ տվեցի ռեժիսորի անունը, ինքը իր մոտ ցանկություն էր առաջացել ու սկսում էր ուսումնասիրել այդ աշխատանքը։ Հետո ինստիտուտն ավարտելուց հետո, երբ որ անցավ մեզ մոտ աշխատանքի, ես նկատեցի, որ ինքը իրականում այդ բնագավառում ինքը կարող է հաջողությունների հասնել։ Ինքը ավարտել է եւ այդ օպերատորական, ռեժիսորական համակ պլյուսում այդպիսի խումբ կար, այնտեղ սովորեցնում էին։ Ինքը դա էլ ավարտեց ու հետո աշխատանքի անցավ եւ կարծում եմ իր մոտ այդ ռեպորտաժների առումով բավականին հաջող ստացվում է։ Բայց պետք է կատարելագործվի, այլապես լուրջ խաղեր, լուրջ հանդիպումներ իրեն չենք վստահի։ Լավ, իսկ զավակների հարցում ինչ խորհուրդներ, մասնագիտական ինչ առաջ խաղացումներ։ Դե ես միշտ իրեն ասում եմ, որ նախ առաջին հերթին մարդը պետք է լինի աշխատասեր։ Ցանկացած բնագավառում, եթե մարդը աշխատում է, այսպիսի մի խոսք կա, սպորտային աշխարհում են դա կիրառում, ասում են սպորտսմենը, եթե նույնիսկ բնատուր տաղանդով է օժտված, միևնույն է, չի կարող հասնել մեծ բարձունքների, եթե նրա մոտ չկա աշխատասիրություն, նվիրվածություն եւ այլ եւ այլ։ Հիմա ես էլ նրան միշտ այդ ամենը բացատրում եմ, որ ինչքան էլ դու մի տաղանդ լինես մի որևէ բնագավառում, մի որևէ աշխատանքի մեջ, եթե դու չունենաս աշխատասիրություն ու չնվիրվես ամբողջությամբ այդ գործին, դու դժվար կարողանաս արդյունքի հասնել, բայց փառք Աստծո ինքը եւ նվիրվածություն ունի, եւ աշխատասիրություն ունի, եւ նույնիսկ համառություն ունի։
Այդ համառությունն էլ ես իրեն չէի ասել, բայց նկատում եմ, որ իրեն մոտ նաև ունի կա համառություն, եւ ինքը իրեն աշխատանքի մեջ հաջողությունների հասնում է։ Լավ, իսկ քույր եղբայր ունի։ Չէ, միակ, միակն է։ Միակն է, շատ դժվար է դրա համար, եթե երբ որ միակն է լինում, շատ դժվար է։ Բայց մենք կարողանում ենք երկուսով հասնել մեր նպատակին, որ ինքը ճիշտ ճանապարհով քայլի։ Եթե դա ամենակարևոր բանն է կյանքում։ Ամեն դեպքում տարիներ շարունակ օրինակ եք ծառայել եւ կարծում եմ սա իր ազդեցությունը միևնույն է թողել։ Այո։ Լավ, իսկ բացի հերոստատեսային եւ սպորտային կյանքից կան այլ հետաքրքրություններ, որոնք տեղ են գտնում ձեր կյանքում։ Աշխատանքի բերումով։ Դե ընդհանրապես։ Դե ընդհանրապես։ Նախասիրությունների մասին է խոսքը։ Այո, ընդհանրապես։ Այո, ես ամբողջ կյանքում աշխատել եմ եւ սպորտի բնագավառում եւ հերոստատեսության մեջ։ Նո, բնական է երկու բնագավառում աշխատելիս բավականին ընկերներ ձեռք բերած կլինեմ եւ բավականին մեծ շփումներ կլինեն տարբեր բնագավառի մարդկանց հետ։ Ես ուղղակի այս երկու բնագավառում աշխատելու ընթացքում մեծ ընկերներ եմ ձեռք բերել եւ դա կարծում եմ նաեւ իմ կյանքի ամենամեծ ձեռբերումներից մեկն է, ու փառք ասո, որ իմ այն մարդիկ, ում հետ որ ես ընկերություն եմ արել, ես բոլորից շատ գոհ եմ։ Դե կյանքի ճանապարհը անցած եւ ես գտնում եմ, որ մարդը, եթե ապրում է կյանքում, պետք է աշխատի միշտ ինչ որ լավ բան առած լինի, որպեսզի հետագայում գոնե եթե երեխաները չհիշեն, թոռները հիշեն։ Նրա համար մենք ապրում ենք ոչ միայն մեզ համար, այլ ապրում ենք նաև մեզանից հետո եկող սերնդի համար։ Նաև հերոստատիտողների։ Դա բնական է, իհարկե, առաջին հերթին։ Իսկ ընտանեկան հանգիստը ինչպես եք անցկացնում, կա սիրելի վայրեր, որտեղ սովորաբար լինում եք։ Մենք կազմակերպում ենք հաճախակի քաղաքից դուրս թորնիկների հետ, ընտանիքի հետ, տղայիս հետ, շրջակայությունների, սիրահար ենք, ճիշտ է, մի քիչ շատ աշխատանքից կտրում ենք ստալկին, բայց եվ այնպես հնարավոր չի, իրենց հետ միասին մենք ապրում ենք իրենց համար, ամառանոցում ենք հանգստանում, որ ունենք շատ հաճախակի, գնում ենք, լիցքաթափվում ենք ավելի շատ, եւ արդեն երեխաներն էլ ազատ գոտի է հարկավոր, իրենց համար է շատ հաճելի է լինում։ Թորները երկուսն են։ Երկու աղջիկ, Անահիտը եւ Ալան։ Հետո մենք սիրում ենք Վրաստան ճանապարհորդել, երևի ծննդավայրը մի քիչ։ Արմատները կանչում են։ Շատ հաճելի ճանապարհորդություն է դեպի Վրաստան, հատկապես Թբիլիսի, որտեղ ընդհանրապես որտեղ մարդը ծնվել մեծացել է, դա իր համար ամենահարազատ վայրն է։ Բայց դրան ավելացնեմ նաև, որ Թբիլիսին իրոք շատ հետաքրքիր քաղաք է, բազմազգ ժողովուրդների քաղաք։ Ես երբ որ այնտեղ դպրոց էի գնում, մի այն փոքր տարիքում ես նույնիսկ չէի հասկանում, մենք Վրաստանում ենք ապրում, թե Հայաստանում, որտեղ այնքան հայերը շատ էին, այնքան հայերի միջավայրը մեծ էր, տարբեր ազգություններ են այնտեղ ապրում ու հայերը մեծ տեղ ունեն։ Այն ժամանակ ավելի շատ մեծ տեղ ունի, հիմա չգիտեմ, միգուցե մի քիչ նվազել է, բայց քաղաքի կեսը հայկական դպրոց էր։ Ահա։ Հայկական թատրոնը, մշակույթը հայկական, գիտեք, որ մեր մեծերից մեծամասնությունը Թբիլիսիում են իրենց գործունեությունը ծավալել, այնպես որ այդ քաղաքը շատ լավ քաղաք է եւ ես միշտ առիթը բաց չեմ թողնում լինելու Վրաստանի մայրաքաղաքում։ Իսկ կա մի երազանք, որը դեռևս մանկուց ձեզ ուղեկցել է, բայց միչեւ հիմա չի կատարվել։ Երևի չէ։ Իսկ դեզ մոտ։ Չունես երազանք, որ չկատարվել։ Որնա։ Գիտի, դիկին Անահիտը տեղյակ է ձեր երազանքներից։ Ամենաշատ ինքն է ցանկանում, որ տղա թորնիկ ունենա։ Դե ես շեղեցի, մանկությունից բերեցի։ Փաստորեն տղա թորնիկ եք երազում ունենալ։ Դե եթե երազում ենք, կունենանք։ Իսկ գոնը ձեր գտնված երազը։ Որնա։ Իմը։ Իմը իմ ընտանիքն է, երբ արդեն կայուն ընտանիք ունես, արդեն մտածում ես հաջորդ էտապների, փուլերի մասին։ Իմ երազանք իմ տղան է եղել, որ մեկն է եղել, ապրել եմ իրենով, նա սիրակել, կրթել, եւ հիմա էլ իրեն աղջիկներով ենք ուրախանում եւ ապրում։ Դրանից այն կողմ
Stăm eu ușit era zang. Dacă anciur martor amar, gătnevați era ză da irin tânic nentă, voi hat capes hai antânicu. La antânicu ne nala, am înamet irjan cu tine. Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սարգսյան եւ Տիկին Անահիտ հաճելի զրույցի համար։ Հուսով եմ, որ հաջորդ անգամ, երբ մենք հանդիպենք, արդեն կերազեք երրորդ, չորրորդ տղազա թորնիկի մասին։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։ Չգիտեմ, որքանով ստացվեց։ Մարդ իր կնգա հետ կնգա։ Ես էլ եմ կշրված։ Cu երազանքդ մոռացել էիր։ Ո՞ն է։ Ամբողջ օրը տանը կռիվ է, տղաթորնիկի համար մոռացել էր։ Հեսա նկարում։ Ինչ են անում, նկարում։ Նկարում։